Երկու ամիս է անցել Արամուսում 4 ժամվա մեջ չորս քաղաքացիների սպանելու դեպքից, սակայն ինչպես նկատում ենք, Արամուսում կրքերը չեն հանդարտվել։ Իրավապահ համակարգը հսկողություն է իրականացնում, իսկ գյուղի բնակիչները և սպանվածների հարազատները ոտքի են կանգնել։ Մեկ օրվա մեջ չորս կյանք է զրկվում, ինչով են զբաղված իրավապահ մարմինները։ Հոկտեմբերի 12-ին Կոտայքի մարզի Արամուս գյուղի դաշտում հարևանի ձեռքով սպանվեցին Արմենուհի և Գևորգ Ղազարյանները։ 61-ամյա Թադևոս Հովակիմյանը ամուսիններին սպանելուց հետո իր հանցավոր գործողությունները չէր դադարեցրել։ Մինչ իրավապահ համակարգը դեպքի վայրում գործողություններ էր իրականացնում ու փորձում էր հասկանալ, թե ինչ է եղել, ենթադրյալ հանցագործը նույն օրը Կոտայքի մարզի Զովաշեն գյուղի Դաշտամիջյան ճանապարհին կրակոցներ էր արձակել Կոտայքի մարզի Զովունի բնակավայրում հաշվառված 46-ամյա Վահե Մարտիրոսյանի և Երևանում հաշվառված 44-ամյա Մարինե Հայրապետյանի ուղղությամբ։ Վերջիններս տեղում մահացել էին։ Չորս սպանություն մեկ օրում։ Համայնքում չեն պատրաստվում լռել, քանի որ Կոտայքում հոկտեմբերի 12-ին չորս մարդու կյանք խլած տղամարդը, որն արդեն 15 տարի որսորդմիության անդամ է և վերջին տարիներին որսորդական հրացան է ունեցել, անմեղսունակ է ճանաչվել և կարող է խուսափել պատասխանատվությունից։ Այսօր մեզ հետ զրույցում բարձրաձայնում էին սպանվածների հարազատները։ Արմնուր լրատվականը դեպքի վայրում է։ Հենց ձեր եղբայրը ձեզ պատմած կներ, Թադևոսի հետ ինչ խնդիր կար։ Ինքը Թադևոսի հետ ոչ մի խնդիր չունեցել, 10 տարի առաջ իր լկտիության համար վիճաբանություն գնացել, վերջ, էդ այլ է։ Ուրիշ ոչ մի բան, ոչ մի անգամ ոչ։ Չէին բարևում իրար։ Չէ, ինքը մոր պահող տղա է։ Իրանը որ հիմա դրել է գժի տեղ, ինքը գիժ չի։ Ինքը ամեն ինչ կարող անի, հետո գժի թուղթ անի, ինքն չէր գիժ։ Գիժ էր, ավտո էր վարում, գիժ էր, տաքսի ա քշում, գիժ էր, որսորդական հրացան ա վերցրել, ամեն ինչի մեջ մտել է, Արամուսի բոլոր տվյալները հասցրել է որևէ միտեղ, ամբողջ ժողովուրդը թող կանգնեն ասեն, իրանք բոլոր ում տունը ով ա քնում, երբ պիտի զարթնեն, ինչ պիտի ուտեն, ինքը լավ գիտեր, բոլորը հասնում էր որպես որտեղ որ պետք գնա։ Ինքը գիժ չի, ինքը իրան դրել է գժի տեղ։ Մենք ձեզանից խնդրում ենք, օրենքին խնդրում ենք, ճիշտ դատավարություն անել, ինքը պիտի ճաղերի հետևում մնա։ Իրանը իրավունք չունի ապրելու։ Նախ մահի համար պիտի երանի տա, որ մեռնի, եւ պիտի մահը գա իրանը որ տանի։ Այդպես տանջվելով պիտի գնա ինքը։ Ցավը տանեմ, ճիշտ հասկանում եք մեզի դուք։ Ինքը գիժ չի, ինքը իրանը դրել է գժի տեղ։ Իսկ այս ընթացքում, այս երկու ամիսների ընթացքում, այսօր երկու ամիսն է լրանում, իրավապահ մարմինները եկել են, ընտանիքի անդամներին Ոչ հարցաքննել են, թե մեկին, իր երեք աղջիկներն այստեղ են ելել, մեկը Սոչի է ելել, մեկը Մոսկվայում է ելել, ոչ մեզ կանչել են, ոչ քույրիկներին են կանչել, ոչ իր աղջիկներին, ոչ հարազատներին, ոչ հորողբոր տղերքին, ոչ մեկին չեն կանչել հարցաքննության մեջ, ոչ մեկին։ Իրանք իրանց քննություն արել են ու իրանը հանել են գիժ, տարել են գժանոց։ Կամերաները դներ իր տան վրան ու ուղղեր մեր տան վրեն, հա, գիժը կարում էր այդքան ուղեղն աշխատում էր գժի։ Գժի տունը էսպես ինա լինում։ Գժի տունը ծաղիկները չի չորանում, մինչև ինչի չի չորանում այդ ծաղիկները։ Մի օր մեր ծաղիկը չենք ջրում, թառամում է։ Որ սերունդի չի թառամում առաջ ջրելու։ Երկու ամիս։ Ձեր տունը ծաղիկ չկա։ Ասում են չկա, ձեր պարեկներն աշխատում են այդտեղ, պարեկները։ Ասում են տունը մարդ չկա, մենք հսկում ենք, ի՞նչն եք հսկում։ Ասա չջրի այդ։ Այդքան ժամանակ մեզնից սխալ բան տեսել եք որ հսկում եք։ Ինչի համար եք հսկում, ի՞նչն եք հսկում։ Ոչ մի բան էլ չկա, ցավը տանեմ։ Մենք ոչ տեղ մտել ենք, ոչ ուրիշ բաներ ենք արել։ Հանգիստ նստել ենք, տենանք օրենքը ինչ պիտի անի։ Օրենքն էլ իրան այդ ձևով արեց, տարավ գժանոց, այդքան բան։ Մեզի ոչ մեկին չի հարցրել։ Ոչ, ասում եմ, մենք ունենք հորողբոր տղերք, մենք ունենք քեռիներ ունի, կինը, աղբերներ ունի, մենք ունենք, հորքուներ ունենք, հորքուրի տղեր, ոչ մեկին, ոչ քննության են կանչել, ոչ մի բան։ Իրանք իրանք քննել են ու վերցրել են, ասել են գիժա, տարել են գժանոց։ Խե, այդպես գիժա, այդպես գիժ չի լինում։ Գժին թույլ են տալիս տաքսի վարի։ Որ ուղևորին էլ սպառնա մեքենայի մեջը։ Հազար ու մի մեկը եկել են։ Ես հիմա չեմ կարող ասեմ ով, որ դուք ինձ ասեք, ասա ով, չեմ կարող ասեմ։ Ես տեղեկություններ ունեմ, որ անգամ զենքով դպրոց է մտել։ Այո, մտել է, հարցրեք երեխաներին, կլինեն ստեղ ինչ որ մի երեխա, անցած տարի։ Եվ ինչ հետևանք է ունեցել։ Չգիտեմ, երեխեքին հարցրեք, ես այս համայնքի բնակիչը չեմ, ես կողքի գյուղ եմ, հա, դիմեք։ Դեպքերում ընթացք ունեցել է, թե չի ունեցել, դա եմ։ Չէ, չի ունեցել, որ ունեցած լիներ, մի օր մի երեխա կասեր, որ իրանը բան են արել։ Հա, որպես գյուղացի չեն բողոքել, թե վախեցել են։ Կարող վախեցել են, որովհետև ինքը շատ կապեր ունի տարբեր տեղեր։ Կոնկրետ։ Չեմ, այ հենց այդ կոնկրետից եմ վախենում, որ դու ինձ կոնկրետ ես հարց տալի։ Ես կոնկրետ չգիտեմ։ Կապ